հաղորդման գլխավոր հովանավոր Սիլ Մազա։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Միմիայն սեփական կովերի կաթից պատրաստված, էկոլոգիապես մաքուր ու միշտ թարմ, անարատ ու սննդարար։ Արձնի կաթ, մեր գործն արդար է։ Բոլոր ավտոսիրողներին հրավիրում ենք մասնակցել Arm Auto Show Expo 2019 երկրորդ միջազգային մասնագիտացված ցուցահանդեսին, որը կկայանա հոկտեմբերի 18-ից 20-ը Meridian Expo կենտրոնում։ Հովանավոր Flash Motors, գազմակերպիչ Promexpo, մեզ հետ մեկ քայլ առաջ։ Դուք ձեռք եք բերել արտաճանապարհային ավտոմեքենա, բայց այն չի արդարացնում ձեր սպասումները ասֆալտից դուրս, միշտ ապեք հրաժարվել նրանից։ Միասին այցելեք ավտոապակիների աշխարհ ռեաբիլիտացիոն կենտրոն, բանիմաց մասնագետների եւ թյունինգային ավտոմասերի մեծ տեսականու շնորհիվ ձեր մեքենան կդառնա սարերի ու ջրերի մեծ նվաճող։ Հնարավորություն տվեք ձեր մեքենային ծառայել իր նպատակին։ Ավտոապակիների աշխարհ։ Նույնիսկ ամենադիմացկուն շարժիչն ունի պաշտպանության կարիք։ Բարդալ, սպորտային մեքենաների, գերհզոր շարժիչների, ծանր տեխնիկայի, պրեմիում դասի 27-երի արտադրության ոլորտում առաջատար։ Բարդալ, դուք գնահատեք ձեր մեքենան, նա կգնահատի ձեզ և Բարդալը։ Պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում Ավտոսան ընկերություն։ Վերջին ժամանակները տեղի է ունենում ավտոմեքենաների հսկայական ներհոսք դեպի Հայաստան։ Եվ հաշվի առնելով, թե որտեղից են ներկրվում մեքենաները եւ ինչ վիճակով, դժվար չէ պատկերացնել, ինչ հսկայական վերանորոգման ու սպասարկման աշխատանք է անհրաժեշտ այսպիսի մեծ քանակի ավտոմեքենաների սարքինությունն ապահովելու համար։ Եվ սա դեռ նոր ներմուծվող ավտոմեքենաների մասով։ Չմոռանանք նաեւ այն ավտոմեքենաները, որոնք մինչ այդ արդեն շահագործվում են մեր ավտոճանապարհներին։ Այս իրողությունը ստիպում է համահունչ քայլել ժամանակի պահանջներին։ Սա նշանակում է ստեղծել համապատասխան ենթակառուցվածքներ ու սպասարկման կենտրոններ, որտեղ հնարավոր կլինի իրականացնել ավտոմեքենաների նորոգման աշխատանքները, եւ ամենակարևորը, հնարավոր կլինի այդ աշխատանքներն իրականացնել բարձր որակով։ Իսկ դրա համար անհրաժեշտ են հսկայական շենքային պայմաններ, որտեղ ապահովված կլինի ամեն ինչ սկսած լուսավորությունից մինչև ջերուցում։ Չէ՞ որ ավտոմեքենաները պետք է սպասարկել նաև տարվա ցուրտ եղանակներին, երբեմն նույնիսկ ավելի շատ։ Այս իմաստով շուկայում բավական շահեկան դիրքում է հայտնվել Ավտոսան ընկերությունը, եւ դա շնորհիվ այն բանի, որ ընկերությունում կարևոր տեղ են հատկացնում բարձրորակ նորոգմանն ու սպասարկմանը։ Բավական է տեսնել շենքային պայմաններն ու ամեն ինչ պարզ կլինի։ Այստեղ առանձնացված են տարբեր հատվածներ ավտոմեքենայի գրեթե յուրաքանչյուր խնդրի վերացման համար։ Շատ կարևոր է նաև ավտովարորդների համար ապահովել հետաքրքիր ժամանց, մինչ մասնագետները կիրականացնեն ավտոմեքենայի վերանորոգումն ու ընթացիկ սպասարկումը։ Այստեղ, առանձնացված սպասասրահում, նրանք նույնիսկ հնարավորություն ունեն հետևելու այդ գործընթացին։ Ծառայություններ ունենք բոլոր մեքենաների համար նախատեսված, բոլոր աշխատանքները կատարվում են, ընթացային նորոգում, մոտորի վերանորոգում, էլեկտրակայության աշխատանքներ, ռազմված խազենի յուղի փոխարինում, թե մատորինը, թե կարոպինը։ Յուղերը բարձր որակ են, երեքն էլ ներմուծում է մեր ֆիրման, ճապոնական, եվրոպական Բարդալ Մոլիգրին, բոլոր յուղերը օրիգինալ են, կատարած աշխատանքներին բոլորին պատասխանատու ենք, մեր վարպետները փորձարու են, պայստամասերը տեղում են մեքենաների համար նախատեսված, եթե ինչ-որ բան կարիք է լինում, միանգամից վաճառասրահից վերցնում ենք, տեղադրում մեքենայի վրա, ամեն ինչ կատարվում է արագ, հնարավորինս եւ որակով։ Ավտոսան ընկերության այս սպասարկման կետը գտնելը դժվար չէ, բավական է հիշել հասցեն Դավիթ Բեկի 106 կոտորակ 4, որտեղ գործում է նաեւ ընկերության խանութ սրահը։ Այստեղից կարելի է ձեռք բերել ավտոմեքենայի ցանկացած պահեստամաս ու աքսեսուար։ Այժմ անցնենք հաղորդման երկրորդ մասին։ Ավտոդրայվ.
Այս հաղորդումը վաղուց դարձել է հայ ավտոսիրողի հավատարիմ ուղեկիցն ու օգնականը հայաստանյան ավտոսպորտի աշխարհում։ Մեր ստեղծագործական խումբը այս տարիների ընթացքում հասցրել է պարզել յուրաքանչյուր ավտոմոբիլիստի նախասիրությունները։ Մենք կարողացել ենք մեր հավատարիմ հեռուստադիտողին ներկայացնել Հայաստանում և արտերկրում տեղի ունեցող ավտոիրադարձությունները, որոնց հայ արշավորդները մասնակցություն են ունեցել։ Ավտոդրայվի ձեռքբերումները կարելի է շատ երկար թվարկել, սակայն այսօր մեր ուշադրության կիզակետում դա չէ։ Իսկ թե ինչն է դարձել մեր հանդիպման պատճառը, կարծում եմ կադրերից արդեն կռահեցիք։ Դե իհարկե, դրակ։ Բայց մինչ կանցնենք հայաստանյան դրագի իրադարձություններին, շնորհակալություն հայտնենք ավտոդրայվի գործընկերներին, Սիլ ընկերությանը, իր բնական հյութերով և շշալցված խմելու ջրով, Արզնի կատ ընկերությանը, ավտոապակիների աշխարհին, իր բազմապիսի ապակիներով, Ավտոսան ընկերությանը, իր բարդալ ավտոյուղերով։ Կարծես ամեն ինչ պատրաստ է մեկնարկի։ Մեկնարկում է ADAS-ը, որտեղ գրանցված են մինչև 2 լիտր աշխատանքային ծավալի շարժիչով ավտոմեքենաները։ Առաջին մեկնարկը՝ Արթուր Առաքելյան և Արթուր Հարությունյան։ Խորհրդային Lada-ի ու ճապոնական Honda-ի դիմակայություն։ Արթուր Հարությունյանի Honda-ն ավելի խոստումնալից է մեկնարկում։ Արթուր Հարությունյանը հաղթանակով է ավարտում մրցելույթը։ Հաջորդը մեկնարկում են Գևորգ Արուստամյանը և Էդուարդ Եղյանը։ Հետաքրքրական է, որ վերջերս մշտապես լեռնային մրցությունում հանդես եկող մարզիկները հաճախակի են հայտնվում դրագի մրցասպարեզում։ Էդուարդը առաջ է անցնում։ Էդուարդը այս մրցելույթի հաղթողն է։ Անդրանիկ Հարությունյանն է մրցուղու վրա, նրա մրցակիցը Արթուր Առաքելյանն է, մեկնարկը տրված է։ Անդրանիկը առավելություն է ստանում, վերջնագից Անդրանիկն առաջինն է։ ADAS-ի մրցելույթներն ավարտվում են։ Առջևում B-DAS-ն է, ավտոմեքենաներ, որոնք սարքավորված են 2-ից մինչև 2.8 լիտրանոց շարժիչներով։ Մեկնակետի մոտ են Աշոտ Արուշանյանը և Վահագն Գափոյանը։ Մեկնարկ, Աշոտն ավելի լավ է մեկնարկում։ Աշոտն իր առավելությունը չի կարողանում վերածել հաղթանակի։ Սերգեյ Առաքելյանն է մրցուղի վրա, նրա մրցակիցն է Ռոման Արուշանովը, Միցուբիսին ընդդեմ BMW-ի։ Սերգեյն առաջ է անցնում, Սերգեյը շոշափելի առավելությամբ հատում է վերջնագիծը։ Մրցասպարեզը տրամադրվում է Ռոբերտ Ռոստոմյանին և Հովանես Պետրոսյանին, մեկնարկը տրված է։ Հովանեսը բավական հետ է ընկնում, Ռոբերտը մեծ առավելությամբ ավարտում է մրցելույթը։ Անդրանիկ Պետրոսյանն է դուրս գալիս մրցուղի, նրա մրցակիցը Սերգեյ Առաքելյանն է։ Սերգեյն ավելի արագ է մեկնարկում, լավ մեկնարկն օգնում է Սերգեյին հաղթանակ տոնել։ Հովանես Պետրոսյանի մրցակիցն այժմ էլ Հարություն Դավթյանն է։ Մեկնարկ, Հովանեսն առաջ է ընկնում։ Հարությունը հասնում է նրան ու առավելություն ստանում, Հարությունն առաջինն է։ Աշոտ Արուշանյանի ևս մեկ մրցելույթ, նրա մրցակիցն այս անգամ Արթուր Սաֆարյանն է, տրվում է մեկնարկ։ Արթուրը հենց մեկնարկից առաջ է անցնում, Արթուրի առավելությունն ակնհայտ է, նա առաջինն է։ Հովանես Պետրոսյանի մրցակիցը այժմ էլ Գրիգոր Սարգսյանն է, հետաքրքիր գերմանական դիմակայություն։ Գրիգորի BMW-ն առավելություն ունի, Գրիգորն առաջինն է հատում վերջնագիծը։ B-DAS-ի արշավորդները նույնպես ավարտում են իրենց մրցելույթները։ C կամ Pro DAS, 2-ից 3.6 լիտրանոց շարժիչով ավտոմեքենաներ, առաջին մեկնարկը, Էդգար Վարդանյան և Ռուբեն Եդիգարյան, երրորդ սերիայի տարբեր սերնդի BMW-ներ։ Ռուբենի մեկնարկն ավելի կտրուկ է, Էդգարը փորձում է հասնել Ռուբենին, վերջնագից, մեկնաբանություններն ավելորդ են։ Վաղեմի մրցակիցներ, Ասպուրակ Չոպիկյան և Լյուդվիգ Երմազյան, այս արշավորդները անհիշելի ժամանակներից մշտապես մասնակցում են դրագ առաջնություններին, Լյուդվիգը բավական մեծ առավելություն է ստանում, Լյուդվիգն առաջինն է ավարտում, նա բավական բարձր նշաձող է սահմանում։ Լյուդվիգի ու Ասպուրակի երկրորդ մեկնարկը, սկզբունքային դիմակայություն։
Ասպուրակի բոլիդը ալիքներ է գծում ասֆալտի վրա։ Լյուդվիգը շանս չի տալիս ասպուրակին։ Լյուդվիգը թարմացնում է իր լավագույն արդյունքը։ Էդգար Վարդանյան, նրա մրցակիցն այս անգամ Արտաշես Արաքելյանն է։ Էդգարը ավելի լավ է մեկնարկում։ Արտաշեսը բավական հետ է մնում։ Ի վերջո Էդգարն առաջինն է։ Հայկ Ոսկանյանը մեկնարկում է միայնակ, բայց դա բարդություն չէ, արդյունքները գրանցվում են ըստ վարկենաչափի։ Մեկնարկում են D-դասի մրցելույթները։ Անժելա Դեմիրճյան, հաճելի անակնկալ, ավտոմրցություններում հազվադեպ են հանդես գալիս գեղեցիկ սեռի ներկայացուցիչները։ Անժելայի մրցակիցն է Ալեն Մանուկյանը, բոլիդներն ընթանում են համընթաց։ Գևորգ Լալայանն է մրցուղու վրա։ Մինի Կուպերը դրագ մրցություններում հազվադեպ երևույթ է։ Տեսնենք, ինչի է ընդունակ այս պստիկը։ Գևորգի մրցակիցը Գոր Հովանիսյանն է։ Գևորգը հետ է մնում։ Գորը հաղթող է դուրս գալիս։ Հաջորդ մեկնարկը՝ դիմակայություն երկու իտալական հովատակների միջև։ Երկու Ալֆա Ռոմեո։ Դրանցից մեկը վարում է Պավել Սոցկիցը, մյուսը Վարդան Մկրճյանը։ Պավելը հենց սկզբից զիջում է դիրքերը։ Վարդանն առաջինն է այս մրցելույթում։ D-դասի ներկայացուցիչները ևս ավարտում են մրցելույթը։ Առջևում E-դասն է։ Արմեն Հովանիսյանն է մրցուղու վրա։ Նրա մրցակիցն է Հայաստանի լավագույն դրագ արշավորդներից մեկը՝ Գառնիկ Մկրճյան։ Գառնիկը հենց սկզբից մեծ առավելություն է ստանում։ Գառնիկը առաջինն է հատում վերջնագիծը։ Աշոտ Վարդանյան և Տիգրան Հովսեփյան։ Ավելորդ չէ նշել, որ Տիգրանին աջակցում է ավտոսան ընկերությունը իր բարդալ ավտոյուղերով։ Տիգրանը զիջում է դիրքերը, բայց Տիգրանը կտրուկ արագություն է հավաքում ու առաջինը հատում վերջնագիծը։ Մեկնարկելու հերթը Տիգրան Սահակյանինն է։ Նրա դեմ դուրս է եկել Հայկ Մանուկյանը, տրվում է մեկնարկ։ Տիգրանի առավելությունն ակնհայտ է, առաջինը Տիգրանն է հատում վերջնագիծը։ Արմեն Սարգսյանի հերթն է ասնում, նրա դեմ դուրս է եկել Արմեն Հովանիսյանը, երկու մերսեդեսների դիմակայությունը շատ թեժ է։ Հավասար ընթացք։ Այնուամենայնիվ Արմեն Սարգսյանն է առաջինը։ Հայկ Վարդանյան և Դավիթ Նավասարդյան, կրկին գերմանական դիմակայություն։ Հայկն աստիճանաբար մեծացնում է առավելությունը, Հայկն առաջինն է։ Մրցուղի է դուրս գալիս Անդրանիկ Հարությունյանը, նրա մրցակիցն է Տիգրան Հովսեփյանը։ Տիգրանը կրկին փոքրինչ ուշանում է մեկնարկին։ Տիգրանից մեծ ջանքեր են պահանջվում բոլիդը մրցուղու վրա պահելու համար, Տիգրանն առաջինն է։ Ասպուրակ Չոպիկյանը այժմ էլ հանդես է գալիս E-դասում, հակառակ կողմում Հայկ Մանուկյանն է։ Հայկը ցավոք ֆալստարտ է կատարում, նրա այս ցուցանիշը չի գրանցվի։ Ասպուրակն այնուամենայնիվ առաջ է անցնում, նա հաղթում է։ Եղիշե Սարգսյանն է դուրս գալիս մրցուղի, նրա դեմ դուրս է եկել Աշոտ Վարդանյանը, երազանց մեկնարկ։ Եղիշեն ստիպում է Աշոտին հրաժարվել պայքարից, դե ինչ, այսպես էլ է պատահում։ Ավարտվում է նաև E-դասը, իսկ առջևում F-դասն է։ Աշոտ Հովսեփյանը հանդիպել է Արթուր Եփրեմյանի հետ, անզիջում պայքար է սպասվում, Աշոտն առաջ է անցնում, նա ոչ մի շանս չի տալիս Արթուրին։ Գոր Դավթյանն է մեկնակետի մոտ, նրա մրցակիցը Գառնիկ Մկրճյանն է, մեկնարկ։ Գառնիկը առանց մեծ ջանքերի առաջ է անցնում, Գառնիկը առաջինն է։ Հայկ Մանուկյանը որոշել է հանդես գալ նաև F-դասում, նրա մրցակիցը Արթուր Եփրեմյանն է։ Հայկը ավելի լավ է մեկնարկում, Հայկին հաջողվում է մինչև վերջ պահել չնչին առավելությունը։ Իսկ այժմ Աշոտ Հովսեփյանը մրցում է Լևոն Սուքյասյանի դեմ, շատ թեժ դիմակայություն,
Range Rover-ի սկզբնական արագությունը ավելի լավն է։ Աշոտը հասնում է Լևոնին և առաջինը հատում վերջնագիծը։ Եղիշե Սարգսյան և Հայկ Մանուկյան, բավական ագրեսիվ դիմակայություն, Հայկը հենց սկզբից առավելություն է ստանում։ Եղիշեն հասնում է նրան։ Նույնիսկ ստոպ կադրից դժվար է պարզել, թե ով է առաջինը։ Հերթական մեկնարկը, մեկնակետի մոտ են Աշոտ Հովսեփյանը և Էդմոնդ Յուխանյանը։ Էդմոնդի մեկնարկային արագությունը տպավորում է, Էդմոնդը մեծ առավելություն ունի, նա շանս չի տալիս Աշոտին։ F-դասի վերջին մեկնարկները, Անուշավան Եփրեմյան և Արսեն Մանուկյան, Անուշավանը բաց է թողնում պահը, Արսենն ավելի լավ է մեկնարկում, Արսենն իր առավելությունը վերածում է հաղթանակի։ Կրկին Էդմոնդ Յուխանյան, նրա մրցակիցն է Գառնիկ Մկրտչյանը, սկզբունքային մրցավեճ, դե ինչ, Գառնիկը թե Էդմոնդը։ Անհիշելի ժամանակներից Գառնիկը չի տեսել իր մրցակցի թիկունքը, այսօր պատմական օր է։ Էդմոնդը հաղթող է դուրս գալիս այս մրցավեճում։ Ավարտվում են դրագ առաջնության մրցելույթները, ժամանակն է ամփոփել արդյունքները։ Ադաս, երրորդ տեղ Էդուարդ Եղյան, երկրորդ տեղ Անդրանիկ Հարությունյան, առաջին տեղ Արթուր Հարությունյան։ Բեդաս, երրորդ տեղ Ռոբերտ Ռոստոմյան, երկրորդ տեղ Վահագն Գափոյան, առաջին տեղ Արթուր Սաֆարյան։ Ցեդաս, երրորդ տեղ Ռուբեն Եդիգարյան, երկրորդ տեղ Ասպուրակ Չոպիկյան, առաջին տեղ Լյուդվիգ Գերմազյան։ Դեդաս, երրորդ տեղ Պավել Սոցկից, երկրորդ տեղ Վարդան Մկրտչյան, առաջին տեղ Գոր Հովանիսյան։ Եդաս, երրորդ տեղ Տիգրան Հովսեփյան, երկրորդ տեղ Ասպուրակ Չոպիկյան, առաջին տեղ Գառնիկ Մկրտչյան։ Էվդաս, երրորդ տեղ Աշոտ Հովսեփյան, երկրորդ տեղ Գառնիկ Մկրտչյան, առաջին տեղ Էդմոնդ Յուխանյան։ Ավարտվեց ևս մեկ թողարկում։ Կրկին շնորհակալություն հայտնենք ավտոդրայվի գործընկերներին, գլխավոր հովանավոր Սիլ ընկերությանը, իր բնական հյութերով ու շշալցված խմելու ջրով, Արզնիկատ և ավտոսան ընկերություններին և ավտոապակիների աշխարհին։ Դե ինչ, այսօր այսքանը, հրաժեշտ եմ տալիս ձեզ կրկին հանդիպելու ակնկալիքով, առողջ եղեք։ Հաղորդման գլխավոր հովանավոր Սիլ Մազա։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Մազա, բնական միրգ, իրական համ։ Նույնիսկ ամենադիմացկուն շարժիչն ունի պաշտպանության կարիք։ Բարդալ, սպորտային մեքենաների, գերհզոր շարժիչների, ծանր տեխնիկայի, պրեմիում դասի 27-երի արտադրության ոլորտում առաջատար։ Բարդալ, դուք գնահատեք ձեր մեքենան, նա կգնահատի ձեզ և Բարդալը։ Պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, ավտոսան ընկերություն։ Դուք ձեռք եք բերել արտաճանապարհային ավտոմեքենա, բայց այն չի արդարացնում ձեր սպասումները ասֆալտից դուրս, միշտ ապեք հրաժարվել նրանից։ Միասին այցելեք ավտոապակիների աշխարհ ռեաբիլիտացիոն կենտրոն, բանիմաց մասնագետների և թյունինգային ավտոմասերի մեծ տեսականու շնորհիվ ձեր մեքենան կդառնա սարերի ու ջրերի մեծ նվաճող։ Հնարավորություն տվեք ձեր մեքենային ծառայել իր նպատակին։ Ավտոապակիների աշխարհ։ Միմիայն սեփական կովերի կաթից պատրաստված, էկոլոգիապես մաքուր ու միշտ թարմ, անարատ ու սննդարար։ Արզնիկատ, մեր գործն արդար է։ Բոլոր ավտոսիրողներին հրավիրում ենք մասնակցել Արմ Ավտո Շոու Էքսպո 2019-ը երկրորդ միջազգային մասնագիտացված ցուցահանդեսին, որը կկայանա հոկտեմբերի 18-ից 20-ը Մերիդյան Էքսպո կենտրոնում։ Հովանավոր Flash Motors, գազմակերպիչ Prom Expo, մեզ հետ մեկ քայլ առաջ։